Առևտուրը ոնց անեմ։ Կանաչ եմ առնում, ոնց առնեմ։ Շուկա եմ մտնում, շուկայի հաշվի բանը դրած է, որ ես անկանխիկ առնեմ։ Քաղաքում, բանում կարաս, բա գյուղական վայրերում ոնց պիտի լինեն։ Դու քարտով առևտուր չես կարող անել։ Պամիդորն շուկայում 150 է, Գնա սուպերմարկետից։ Իսկ սուպերմարկետում 350 է։ Հիմա ասենք կանխիկով կարանք, ասենք խոսքի օրինակ սիգարետ վերցնենք խանութից։ Բայց խո ես չեմ կարա շուկայից երթամ կարտոշկա վերցնել։ Քարտը այս պայմաններում չի աշխատի։ Ասեմ ինչի, նախ գիտելիքը չի հերիքում օգտագործողի։ Երկրորդն էլ որտեղ ուզում ես մտի կանխիկն է։ Խանութների 90%-ը ինքը հաշվարկով քարտի հաշվարկ համարյա չի անում։ Մանավանդ այս մեր ապրելատարածքում։ Հիմա այդ օրենքը որ դրել են, ժողովրդի հետ հաշվի նստել են, ժողովրդի կարծիքը հաշվի առել են, որ արել են այդ քայլը։ Գումարը մնում է բնակչության ձեռքին, թոշակառուների ձեռքին առնվազն 1-ից 3 օր։ Այդ 1-ից 3 օրվա ընթացքում որ բանկերը ստանում են, տանում են սրա պարտքը, նրա պարտքը, նրա պարտքը տալիս են, տակը ոչինչ չի մնում։